Սուրբ Թարգմանչած տոնի արթիվ Սանկտ Պետերբուրգի Սուրբ Կատարինե հայկական եկեղեցու մատուցեց պատարակ։ Պատարակիչն էր հյուսիս արևմտյան տարածաշրջանի հայոց համայնքի հոգևոր հովիվ Տեր Պողոս Աբեղավարդանյանը։ Նա հիշեցրեց ծխականներին, թե ինչ դժվար կացության մեջ էր գտնվում Հայաստանը, երբ թարգմանիչ վարդապետերը լծվեցին հայապահպանության գործին։ Միջոցառումը շարունակվեց քաղաքի հայ առաքելական եկեղեցու վերնատուն մշակութային կենտրոնում, որտեղ Տեր Պողոս Աբեղավարդանյանի օրհնությամբ Սանկտ Պետերբուրգի հայկական ուսանողական միության անդամները կազմակերպել էին Սուրբ Թարգմանիչների դերը հայոց պատմության մեջ խորագրով կլոր սեղան։ Ինչ որ մենք ունենք, հաստացի պարտական ենք թարգմանիչ վարդապետներին, որովհետև նրանք զգալով վտանգը, ձուլման, որը որ այսօր արկա է Հայաստանից դուրս, ստեղծեցին այդ ամենը, հայ ժողովուրդը ապրեց ոսկեդար, որը եւ ապրեցնեց նաեւ իրեն հետագա դարերում բոլոր արհավիտների դիմաց։ Մեր այբուբենն էր, որ մեր ժողովրդին հասցրեց մինչեւ այս երջանիկ օրերը։ Մեսրոպ Մաշտոցը իր առջև խնդիր դրեց ստեղծելու մի զենք, որը մեր ժողովրդին կպահեր ոչնչացումից, կփրկեր ոչնչացումից։ Դա եղավ 405-6 թվականներին, ստեղծվեց հայոց այբուբենը, որը ճակատագրական երևույթ եղավ, և մեր ժողովուրդը, որ կանգնած էր ֆիզիկական ճնշման առջև, փրկվեց դրանից։ Ուսանողները ներկայացրեցին զեկույցներ նվիրված Հայաստանում քրիստոնեության ձևավորման մեջ Սուրբ Թարգմանիչների դերին և անգամ հայկական լեռնաշխարհի հնագույն գրին։ Ներկայիս հետազոտությունները ցույց են տալիս, որ հայկական լեռնաշխարհի ժառապատկերները առանձնանում են գրին վայել հատկանիշներով, օրինակ, շատ դեպքերում ժառապատկերներ ունեն շատ կանոնավոր շարված, այսինքն միայն գրին է բնորոշ, երբ որ կանոնավոր շարվածքի հետ գործ ունենք։ Основная идея это, конечно, прежде всего святые переводчики. Սեկույցս նվիրված էր Սուրբ Թարգմանիչներին, Մեսրոպ Մաշտոցին և Սահակ Պարթևին, որոնք հսկայական դեր են խաղացել Հայաստանում քրիստոնեության ձևավորման մեջ Աստվածաշնչի թարգմանության շնորհիվ։ Եվրոպացի շատ մասնագետներ ընդունում են, որ դա պատմության մեջ Աստվածաշնչի լավագույն թարգմանությունն է։ Ներկաներին ցուցադրվեցին նաև հայոց այբուբենին նվիրված տեսահոլովակներ։